Շուշիկ հարինտակ խաչմերուկի հատվածում քաղաքացիական հակուստներով մի խումբ ադրբեջանցիներ բնապահպանական պատճառաբանությամբ փակել են Ստեփանակերտ Գորիս մայրուղին։ Այս մասին հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Ակնհայտ է, որ Ադրբեջանն այս քայլով դիմում է Սադրանքի Հայաստանի եւ Արցախի միջև ցամաքային կապի ընդհատման եւ խաղաղ բնակչությանը հոգեբանական ահաբեկչության ենթարկելու համար։ Միջադեպի վերաբերյալ պատշաճ տեղեկացված է Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատար տարությունը։ Արցախի լիազոր պետական մարմինները ձեռնարկում են բոլոր հնարավոր միջոցները իրավիճակի կարգավորման ուղղությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Ադրբեջանը Ստեփանակերտ Գորիս մայրուղին փակելով փորձում է առաջ տանել իր հայատյաց քաղաքականությունը, կատվածը հարանել Արցախը, ինչը հարված է նաև ռուս խաղաղապահ առաքելությանը։ Արմենպրես գործակալության հետ զրույցում նման համոզմունք է հայտնել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանը, անդրադառնալով ադրբեջանական հերթական սադրանքին։ Նա նկատել է, որ ադրբեջանցիների նմանատիպ սադրանքներից զարմանալ պետք չէ, նրանցից ամեն ինչ սպասելի է, փորձում են ահաբեկել, փորձում են համառորեն առաջ տանել իրենց հայատյաց քաղաքականությունը, կատվածահար անել Արցախը, խախտում են միջազգային նորմերը, սահարված է ռուս խաղաղապահ առաքելությանը, հարված է ամեն ինչին, շեշտել է արտգործնախարարը։ Նրա խոսքով այս ամենից միջազգային հանրությունը շատ հստակ հետևություններ պետք է անի։ Միջազգային հանրությունը պետք է ճնշի Ադրբեջանին, այլ տարբերակ չկա, դատապարտելն անպայման պետք է, բայց քայլեր պետք է ձեռնարկեն։ Միայն խոսքերով սահմանափակվելը ճիշտ չէ, ասել է Բաբայանը, հավելելով, որ հիմա իսկապես դրա ժամանակը չէ։ Նա վստահեցրել է, որ Արցախը կանգուն է, իրավիճակը կարգավորելու ուղղությամբ արվում են բոլոր քայլերը։ Ռուս խաղաղապահները տեղյակ են միջադեպի մասին, բոլոր քայլերը ձեռնարկում են, որ վերականգնվի կապը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանի դեկտեմբերի 2-ի հրամանագրերով հակակոռուպցիոն Սյունիքի և Գեղարքունիքի առաջին ատյանների դատարաններում 3 նոր դատավորներ են նշանակվել։ Խաչիկ Ղազարյանը նշանակվել է հակակոռուպցիոն դատարանի կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ վարույթներով մասնագիտացմամբ դատավոր։ Գեղարքունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Սերոբ Մանուկյանը նշանակվել է Գեղարքունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ 3 տարի ժամկետով։ Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վահե Ջիվանյանը նշանակվել է Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնից ազատել է վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի շրջակա միջավայրի և տեխնիկական անվտանգության ոլորտների համակարգման և մեթոդաբանության վարչության պետին։ Որոշման մեջ նշվում է, որ դեկտեմբերի 12-ից Մեսրոպ Խաչիկի Մուրադյանը կազատվի զբաղեցրած պաշտոնից։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դեկտեմբերի 5-ին Մոսկվայում կմասնակցի ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի և 15-րդ լիագումար համատեղ նիստին։ Այս մասին տեղեկացնում են Ազգային ժողովի հասարակայնության հետ կապերի բաժնից։ Դեկտեմբերի 3-ը հաշմանդամություն ունեցողների միջազգային օրն է։ Այն հրճակվել է 1992 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից, նպատակ ունենալով հանրության ուշադրությունը սևեռել հաշմանդամություն ունեցողների խնդիրների վրա, պաշտպանել նրանց արժանապատվությունը, ապահովել նրանց լիակատար ինտեգրումը հասարակության մեջ։ 2007 թվականի մարտի 30-ին Նյու Յորքում կայացավ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների կոնվենցիայի ստորագրման հանդիսավոր արարողությունը։ Փաստաթուղթը ստորագրեց աշխարհի 81 երկրի, այդ թվում նաև Հայաստանը։ 2008 թվականի փետրվարին Հայաստանում ստեղծվեց հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող ազգային հանձնաժողով, որի առաջնային նպատակն է հաշմանդամություն ունեցողների իրավունքների պաշտպանությունն ու մատչելի պայմանների ապահովումը։ Այս ոլորտում, սակայն, դեռ չլուծված շատ խնդիրներ կան, որոնց մասին հաշմանդամություն ունեցողների խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունները բարձրաձայնում են նաև հաշմանդամություն ունեցողների միջազգային օրը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը ուղեր ձեհղել հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվա առիթով, որում ասված է. Հարգելի հայրենակիցներ, դեկտեմբերի 3-ը նշվում է որպես հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օր, կարևորելով վերջիններիս համար մատչելի պայմանների ստեղծումը, տարիքին ու գնահատված կարիքին համարժեք ծառայությունների մատուցումն ու զբաղվածության ապահովումը, պետությունը շարունակում է անհրաժեշտ ջանքեր ներդնել, իրականացնելով օրենսդրական և ոլորտային այլ բարեփոխումներ։ Մասնավորապես
2023 թվականի փետրվարի 1-ից կներդրվի անձի ֆունկցիոնալության գնահատման նոր համակարգ։ Այն հնարավորություն կտա իրականացնել անձի կարիքների բազմակողմանի գնահատում, հաշմանդամությունը դիտարկել նաև սոցիալական գործոնների համատեքստում և որոշել յուրաքանչյուր անձի անհատական կարիքներին համարժեք սոցիալական ծառայությունների տեսակը։ 2023 թվականի հունվարի 1-ից հաշմանդամություն ունեցող անձանց համար աշխատավայրերում և ուսումնական հաստատություններում նախատեսվում է ապահովել խելամիտ հարմարեցումներ։ Փորձնական գործարկումից հետո 2024 թվականի հունվարի 1-ից կներդրվի նաև անձնական օգնականի ծառայությունը։ Հասարակական կազմակերպություններին պատվիրակման միջոցով նախարարությունը շարունակում է հաշմանդամություն ունեցող անձանց տրամադրել շուրջօրյա ցերեկային ու սոցիալ վերականգնողական ծառայություններ, վերջիններիս խնամքի և զբաղվածությունը ապահովելու և անհրաժեշտ հմտությունների ուսուցումը կազմակերպելու համար։ Անհրաժեշտ ծառայությունների մատուցման նպատակով այս տարվա համար նախատեսված է շուրջ 233.500.000 դրամ։ Հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառումը խթանելու նպատակով պետական հավաստագրերի հիման վրա շարունակվում է նաև աջակցող միջոցների տրամադրումը։ 2022 թվականի 11 ամիսների ընթացքում 8.262 անձի տրամադրվել է շուրջ 20.000 աջակցող միջոց։ Մեկ անգամ ևս ընդգծելով պետության կողմից հաշմանդամություն ունեցող անձանց տրամադրվող ծառայությունների կարևորությունը, լիահույս եմ, որ իրականացվող և նախատեսվող բարեփոխումները իրապես կկարողանան լուծել ոլորտում առկա հիմնահարցերը և նպաստել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների լիարժեք իրացմանը։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը ուղերձ է հղել հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվա առիթով։ Պաշտպանի ուղերձում մասնավորապես ասված է. Կարևորելով օրվա խորհուրդը, պետք է արձանագրել, որ բավարար չէ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների վերաբերյալ իրազեկվածությունը թե հասարակությունում և թե պետական մարմինների շրջանում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի մշտադիտարկումները վկայում են նաև, որ իրավունքների իրացման հետ կապված խնդիրներ են առաջանում որոշումների կայացման գործընթացում հաշմանդամություն ունեցող անձանց ոչ բավարար ներգրավվածության հետևանքով։ Վավերացնելով ՄԱԿ-ի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան, պետությունը հանձնառություն է ստանձնել ապահովելու այդ իրավունքների իրացման իրական հնարավորությունները։ Այս նպատակով ցանկացած գործողության բարեփոխման կամ ծրագրի հիմքում պետք է դրվի հաշմանդամություն ունեցող անձի կողմից իր իրավունքներն ինքնուրույն իրացնելու և իր արժանապատվության նկատմամբ հարգանքի երաշխավորումը։ Անհրաժեշտ է, որ պետությունը աջակցի մասնավոր հատվածի դերակատարներին ոլորտում վերջին կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի ընդլայնման հարցում։ Բացի այս, պետք է առաջնորդվել այն ընկալմամբ, որ իրապես ներառական միջավայրի ձևավորման համար կարևոր է, որ համայնքներում հասանելի լինեն անհրաժեշտ կարիքահեն ծառայությունները։ Միևնույն ժամանակ պետք է խթանել հաշմանդամություն ունեցող անձանց անկախ ապրելու իրավունքի իրացումը։ Հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները բոլորիս խնդիրներն են ու յուրաքանչյուրս մեր տեղում անելիք ունենք։ Իսպանիայի խորհրդարանի պատգամավոր Ջոն Ինյարիտուն այցելել է Ջերմուկ, ցանոթացել Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքներին։ Այս մասին տեղեկացնում են ազգային ժողովից։ Իսպանիայի խորհրդարանում մենք ներգրաված ենք հայկական հարցերի բարձրաձայմանը վերաբերող գործընթացներում։ Իսպանիայի պատգամավորների կոնգրեսը միաձայն ընդունել է հայտարարություն, որը դատապարտում է ադրբեջանական ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժումը և կոչ է անում վերադառնալ նախկին դիրքեր, ասել է Ինյարիտուն։ Պատգամավորին ուղեկցել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայաստան-Իսպանիա բարեկամական խմբի ղեկավար Տաթևիկ Գասպարյանը։ Խորհրդարանականները այցելել են ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տուժած Ջերմուկի առողջարան, Կեչուտի գերեզմանատուն և Ճոպանուղի։ Իսպանացի պատգամավորը նշել է, որ իր երկիր վերադառնալուն պես գործընկերներին կներկայացնի ադրբեջանի կողմից տարբեր տրամաչափի զենքերի կիրառման հետևանքով առողջարանային քաղաքի կրած վնասները և այն ամենը, ինչ տեսել է սեփական աչքերով։ Հյուրերին դիմ ավորել և սեպտեմբերյան ադրբեջանական ռազմական ագրեսիայի հետևանքով մարզում ստեղծված իրավիճակն ու խնդիրները ներկայացրել է Ջերմուկի փոխքաղաքապետ Վարդան Սարգսյանը։ Ըստ նրա, ներկա պահին իրավիճակը քաղաքում հանգիստ է, սակայն սպառնալիքները մշտապես առկա են։ Տաթևիկ Գասպարյանը ընդգծել է նման այցերի կարևորությունը, նշելով, որ դրանք միջազգային հանրությանը ևս մեկ անգամ իրականությունը ներկայացնելու հնարավորություն են ընձեռում։
Իսպանիայի կոնգրեսի պատգամավոր Ջոն Ինյարիտուն այցելել է նաև Գեղարքունիքի մարզի Սոթք բնակավայր և Թվիտերան իր միկրոբլոգում հրապարակել տեսաուղերձ, որտեղ ցույց է տալիս Ադրբեջանի կողմից սեպտեմբերին սանձազերծած ագրեսիայի հետևանքները և կոչով դիմում է միջազգային հանրությանը. Մենք գտնվում ենք Հայաստանում, Սոթքում, այս ամբողջ տարածքը ռմբակոծվել է Ադրբեջանի կողմից սեպտեմբերին, հանգեցնելով քաղաքացիական զոհերի, հարյուրավոր տների ավերման։ Մենք խնդրում ենք միջազգային հանրությանը գործել ու ստիպել Ադրբեջանին հարգել խաղաղության օրակարգը, միջազգային մարդասիրական իրավունքը և հեռանալ հայկական հողից, ասում է իսպանացի պատգամավորը։ Հարավային Կովկասում խաղաղության ապահովման հարցում Միացյալ Նահանգները ակտիվորեն համագործակցում է Հայաստանի և Ադրբեջանի հետ։ Այս մասին այսօրվա ճեպազրույցի ընթացքում հայտարարել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Նեթ Փրայսը։ Մենք երկկողմ հանդիպումներ ենք անցկացրել Հայաստանի և Ադրբեջանի հետ։ Հանդիպումներն անցկացրել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա նաև շարունակում է պահպանել կողմերի հետ հեռախոսակապը։ Վերջին հանդիպման արտգործնախարարները պայմանավորվել են արագացնել բանակցությունները և մեկ հանդիպում կազմակերպել։ Երկու կողմերն իրենց երախտագիտությունն են հայտնել ամերիկյան կողմին նախարարական հանդիպումը կազմակերպելու համար։ Մենք իհարկե հուսով ենք, որ երկխոսությունն ու կառուցողական մթնոլորտը կշարունակվի, ուստի մենք շարունակում ենք աջակցել դիվանագիտությանը, որպեսզի հասնենք ամուր խաղաղության և խնդրի լուծմանը, ասել է Փրայսը։ Հայաստանում ժամանակավորապես մինչև 2024 թվականի հունվարի 1-ը կդադարեցվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կենսաչափական անձնագրերի տրամադրումը, մինչև ապագա սերնդի տեխնոլոգիաներով և անվտանգության պայմաններով ոշտված կենսաչափական անձնագրերի ստեղծումը և աստիճանաբար հին անձնագրերի նորերով փոխարինումը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ստացել է դրական եզրակացություն։ Փոխոստիկանապետ Արա Ֆիդանյանը հայտնել է, որ նախագծով նախատեսվում է կառավարության 1998 թվականի դեկտեմբերի 25-ի համապատասխան որոշմամբ նախատեսված անձնագրերի տրամադրման ժամկետը երկարաձգել մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ը, իսկ նույնականացման քարտեր տրամադրել առանց էլեկտրոնային պահոցի, մինչև կառավարության որոշմամբ դրանց բնութագիր սահմանելը։ Էլեկտրոնային պահոցով նույնականացման քարտերը նախատեսվում է տրամադրել մինչև 2023 թվականի փետրվարի 15-ը, իսկ էլեկտրոնային պահոց չպարունակող նույնականացման քարտերը 2023 թվականի փետրվարի 15-ից։ Բացի այդ, ժամանակավորապես մինչև 2024 թվականի հունվարի 1-ը կդադարեցվի Հայաստանի քաղաքացիներին կենսաչափական անձնագրերի տրամադրումը, մինչև ապագա սերնդի տեխնոլոգիաներով և անվտանգության պայմաններով ոշտված կենսաչափական անձնագրերի ստեղծումը և աստիճանաբար հին անձնագրերի նորերով փոխարինումը, ասել է Ֆիդանյանը։ Այսպիսով նախագծով սահմանվում է, որ 2023 թվականի հունվարի 1-ից մինչև 2024 թվականի հունվարի 1-ը դադարեցվում է սույն օրենքով նախատեսված անձնագրերի տրամադրումը, իսկ մինչև 2023 թվականի հունվարի 1-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացուն տրամադրված անձնագրերը համարվում են վավեր։ Օրենքն ուժի մեջ է մտնում 2022 թվականի դեկտեմբերի 30-ից։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը անձնական երաշխավորության փոխարինելու մասին միջնորդությունը ազգային անվտանգության ծառայությունը մերժել է, այս մասին Փաստինֆոյին հայտնել է փաստաբան Զորայր Հարությունյանը։ ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերը կազմում են 20,000 զինվորական, այս մասին հայտարարել է ՀԱՊԿ հավաքական ուժերի կիրառման պլանավորման վարչության պետ գեներալ լեյտենանտ Անատոլի Յակովլևը։ Այս մասին փոխանցում է Ինտերֆաքս գործակալությունը։ Ստեղծվել են ՀԱՊԿ խաղաղապահ ուժեր, դրանք կազմում են մոտ 3,800 զինվորական, հավելել է Յակովլևը։ Յակովլևը նշել է, որ ներկա պահին ստեղծվել է հավաքական անվտանգության գործուն համակարգ համապատասխան ուժերով և միջոցներով։ 2022 թվականի դեկտեմբերի 1-ին Ջրաբերգյուղի տարածքում կործանված Beechcraft 95B55 մասնավոր ինքնաթիռի երկու օդաչուները հանդիսանում էին Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ՝ Ալեքսեյ Վալերի Պրոցենկոն, ծնված 1979 թվականին, և Վիտալի Վասիլի Ռոգատկինը, ծնված 1983 թվականին։ Այս մասին հաղորդում է քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 1-ին ժամը 14-ի սահմաններում B55 մոդելի ինքնաթիռը վայր է ընկել Կոտայքի մարզի
Ջրաբեր գյուղի տարածքում գտնվող Ավազի հանքի տարածքում եւ այրվել, որի հետևանքով ինքնաթիռում գտնվող երկու անձ տեղում մահացել է։ Լեռնային Ղարաբաղում առաքելություն իրականացնող ռուսական խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում դեկտեմբերի 2-ին միջադեպեր չեն գրանցվել, այս մասին փոխանցում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ 30 դիտակետերում ռուս խաղաղապահները շուրջօրյա վերահսկում են իրավիճակը եւ հրադադարի ռեժիմի պահպանումը։ Ռուսական զորախմբի պատասխանատվության գոտում խախտումներ չեն արձանագրվել, նշված է հաղորդագրությունում։ Բարեկությունն է իրականացվել 3 ուղություններով՝ Մարտունի, Մարտակերտ շրջաններում եւ Լաչինի միջանցքում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են հանրապետության տարածքում կամ փակ ավտոճանապարհներ։ Փակեն Արագածուտի մարզում Ամբերտ Բարձր Լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Սյունիքի մարզի Գորիս քաղաքում Արագածուտի մարզի Ծաղկահովիտի տարածաշրջանում տեղում է ձյուն։ Վարդենյանց Լեռնանցքում Սարավան Զանգեր հատվածում Տավուշի մարզի Դիլիջանի ոլորաններում, Նոեմբերյան քաղաքում Սյունիքի մարզի Բարձրադիր գոտիներում եւ Գորիս քաղաքում մառախուղ է։ Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհ բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Արցախի հանրապետության տարածքում փակ ճանապարհներ չկան, տեղեկացնում է արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Ասկերանի, Մարտուն ու Մարտակերտի շրջանների լեռնային գոտիներում դեպի Հայաստանի միջպետական Մայրուղի Շուշի Լիսագոր Սարավան Զանգեր ճանապարհահատվածներում, Սյունիքի մարզի Բարձրադիր գոտիներում խիտ մառախուղի պատճառով տեսանելիությունը ցածր է։ Սյունիքի մարզում տեղում է ձյուն, միջպետական հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Վթարներից, պատահարներից եւ խցանումներից խուսափելու համար վարորդներին խորհուրդ տրվում երթևեկել զմերային անվադողերով։ Հիդրոթերևութաբանության եւ մոնիտորինգի կենտրոնից հաղորդում են դեկտեմբերի 4-ի գիշերը հանրապետության լեռնային մարզերում Լոռիում, Տավուշում, Սյունիքում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում մառախուղ, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 4-ի գիշերը շրջանների մեծ մասում 4-ից 3-ը 5-ին, առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում ձյան տեսքով, առանձին շրջաններում սպասվում է նաեւ մառախուղ։ Դեկտեմբերի 6-ից 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 4-ից 5-ին Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում կնվազի 5-ից 6 աստիճանով։